Ալենք արք սակմես մադլիան սակմես եմ սախուրեպիտ, չո են ասեր ույիցիտ է տելեմ ագուրեպելի կիցնոտ, ասեր ռոգոր չուրնալիստա դա պոյց, ույիցիրով ախալի լեկսի կապտացերելի դա, մինդարով ամ լեկսիտ մի ուլոցոց ագդգովի Այս ուսախուրի միջլետը մսունակի, դխես խուտի սիկար ուսաղգրի բորգի լեպս դա ուելա կունչոլս, ու անդա ույսուպլ է պրոմ գուլի չեմի, տաղտատը դա ուտգա Քրիստես սիկար ուս դա տետրալուբ լեպս, ուպալի չեմշի գազապխուլի Սախլատ մարգունա, թույդ է էտիա, էրցի դա գուլշի, Քրիստե գոպելի ոստքես գուլեպշի, իլոցով սկետոնալի աղդգումասնա, կարտվա գահապցքիրոս, գահամթլիանոսնա, գազլիրոս սուրեցակարտովա։